Նախ մեզ համար շատ կարևոր է, որ այս ներկայացմանը, որպես հանդիսատես մասնակից են լինելու այսքան երեխաներ, այսքան դպրոցականներ։ Ինչ գիտենք մեր զինվորների մասին, ինչ գիտենք 90-ականների հերոսական մարդերի մասին, ինչ գիտենք ապրիլյան քարորիայի մասին, ինչ գիտենք այսօրվա մասին։ Ես խնդրում եմ, թող նրանք ձեռք բարձրացնեն, ում երեխայը կամ բարեկամը այս պահին գտնվում է բանակում ծառայության մեջ։ Ուրեմն եկեք նրանց մաղթենք բարի ծառայություն, թող վերադառնան առօրյայով տուն, ու թող որ ամուր լինի մեր հայրենիքը, մեր հողությունը։ Իմ սիրելի երեխաներ, շնորհակալություն ձեռքերը միջացրեք։ Սա մի փոքրիկ պատմություն է, որ իր մեջ ներառում է և դրվագներ 90-ականների արցախյան հերոսամարտից և նաև ապրիլյան քարորիա պատերազմից մի հատված։ Խոսքերը, տեքստերը հավաքված են տարբեր իրական պատմություններից, որ տեղի են ունեցել ապրիլյան հերոսամարտի ընթացքում տարբեր դիրքերում։ Բայց այս պատմությունները մենք հավաքել ենք մեկտեղ և հավաքած այս պատմություններով ստացել ենք մի դարքեր ներկայացում։ Ես գիտեմ, որ մեր տղաները ինչու՞ չէ նաև մեր աղջիկները։ Ի դեպ, աղջիկներ գիտեք, ինչքան զինծառայող հերոս աղջիկներ ունենք այս բանակում։ Թուրքը սարսափում է, որ իմանում է, թե հայուհիներ կա այդ հակամարտ գծի շփման գծի ողջ երկայնքով, որովհետև նրանք շատ ուժ են դիպուկահարներ։ Ես խնդրեմ նրանց ծավալ արենք մեր քաջալերին։ Վստահ եմ, որ մեր տղաները հետաքրքրված են, տղաների մեջ էլ կա հերոսական ոգի, և մեր տղերքն էլ զորավոր են ու նրանք չեն ընդունելու պարտության ոչ մի տեսակը։ Տղերքը տենց չին։ Ես հավատում եմ ինձեղի որակին, հավատում եմ ես ազգի բարոյական նկարագրին։ Թող հաղթանակ լինի հայոցողի վերա, խաղաղություն լինի ամբողջ աշխարհում, մենք պատերազմ չենք ուզում։ Բայց թե մեր ճշտամին մոռացավ, ուրեմն թող ինքն իրենից նմանա, մեր վրա չճարանա։ Զգոն լինենք և նորանոր ապրիլյաններ չսկսվեն։ Իսկ սկսվելուց է հաղթանակով դուրս գանք ինչպես եղել։ Մաղթում եմ ձեզ հաճելի դիտում, ուզով եմ և ներկայացումը, և ներկայացման գաղափարական ասելիքը, որովհետև դուք կհանդիպեք ներկայացման ընթացքում շատ ծանոթ տեքստերի, որոնք հաճախակի հնչել են հերոստատեսության կամ երբ պատմում են այս կամ այն հերոսի մասին, մեջբերելով նրանց խոսքերը, կհանդիպեք նաև այդ խոսքերը։ Խնդրում եմ պահպանել լրություն, իր խոնարհում, իր հիշատակ ընկած հայ զինվորների ապրու պատիներից։ Ներկայացումը սկսվում է։ Մաղթում ենք աճելի դիտում։ Հյուսիսային Արցախ, 1993 թվական, ապրիլ, մի անառիկ լեռան բարձունքի վրա։ Thank you.
մարդ
Հյուսիսային Արցախ, 2016 թվական, ապրիլ։ Ապրիլի 3-ի լույս 4-ի գիշերը Ղարաբաղի ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծի ողջ երկայնքով հակառակորդ հակառակորդի հրահանգներից շարունակել է արտակուծել պաշտպանության բանակի առաջնային դիրքերն ու մեծական հակամարտական վայրերը։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության նախարարությունից հայտնում են, արմատյան ժամի 7-ի սահմաններում առավել ինտենսիվ հրետագործություններ է սկսվել շփման գոտու հարավարևելյան և հյուսիսարևելյան ուղություններով։ Քրոնիկ բնույթ կրող կրակոցներից և մահնակի դիվերսիոն հետապնդական փորձերից Ադրբեջանն անցում է կատարել մասշտաբային հարձակման շփման գծի ողջ երկայնքով օգտագործելով հրետանի, ծանր տեխնիկա և ավիացիա։ Սա ամենախոշոր գործողություններն են 1994 թվականին հաստատված հրադադարի ռեժիմից հետո, որոնք ձեռնարկել է Ադրբեջանի զինուժը երկու կողմերից էլ կան զոհեր։ Հատաս
ձերը անիցված է։ Կարող է ձեր համար անիցված է, բայց մեզ համար ես ամեն մի հողակտոր տեր ու տիրական։ Ես դուք եք կնած մարդու, մերեխաս մորդու։ Okay.
չես կարում այդ քարը բթես, մենք մեր ախպերներով հիմա քեզ կմատենք։ Չլինել ես հրամանդրել, ես գիտեմ ով ասրած ինչ է։ Thank you.
23, մրավի։ Պատասխանի գորյուն 23։ Ես ուր կորը։ Գորյուն 23, մրավի։ Սրահասա կապի մեջ է։ Ինչ ապակայել, ինչ ինչ ես պատասխանում։ Հեջ, հրամանդ եմ կատարում, գույնի տեղն էի որոշում։ Ուշադի լսի, աչկը չոսա, հյուսիսում հարավի նման թեժ եղանակա, ու կամի ոնց որ է կողմա պչում, կամին է կողմա պչում, հասկացա՞ր, կեզ մոտ ինչ կա։ Հեջ, ուտ, գլխանոց մանը կճղակավոր, գիչ առաջ դիրքի քարել էի առաջ դրդում, նրա, հրաման դուր։ Ոչ մի դեպքում, լսում ես, թող միամիտ մնա, բայց չթերագնահատես, ուշադիր եղիր, կապի վերջ։ Ես որպես բժիշկ լավ գիտեմ վերքերիս ծանրությունը, այդ պատճառով ինչ հնարավոր էր դարձրեցի, Ավոյի բերած եռագույն դրոշը, Երանի են օրվան, երբ կբացվի ու կծածանվեի, ռացիան չի գործում, երևի մարդի ժամանակ է վնասվել, այդպես էլ չկարողացանք մերոնց հետ կարող հաստատել, դեռ դիտարկելուց հետո նշումները հատուկ գաղտնի գրով գրավեցի գրքույկի սկզբում։ Գրելու բան էլ չկա, Աստված ուշտը, մի գրով էլ հետ կմախ, կամ էլ հետս կտանեմ։ Ամենակարևորը հասցրեցի տղեկին տեղավորել, Բորենիները կենդանատիպ թե մարդատիպ, նրանց մարմինները չեն բախցի։ Ես ավերակ սրբի պատը նրանց շինները կթաքցնի։ Ախ տղերք, ես ձեր ցավը տանեմ։ Thank you.
խաղի մեջ եմ լսում։ Ah!
Գոյության եկածա։ Սաներ ենց հետա ոչ եք տեսում, մենակ լսում եք։ Սնայպեր աշխատ, այդ կարտորի կողքը։ Իմ մոտից ամեն բան լավ էր եմ ումա, դու վրաման տուր, ես կարող եմ Սաղարամոն է, մի խանմի, մենք մի բանկան ենք, կապի վերջ։ Վրա, դու մենակ հրամանդում, ես կարող եմ օգտել, ասում եմ ապիս մեջ է, վրա, վրա։ Դեկեք, պարոն այդ միջասկային դիտորդներ, դեկեք ու սրա վրա ման թապտվեք, ես ձեր գյուղի վրա եմ վրա։ Ես հրաման չեմ, ես դիպված հրադադար եմ վերա հաստան։ Ահա, բոյ, ստանի դեկի։
մնացել է բացահայտ հարցական։ Դու մենակ հերապատ։ Ասկատա, ապրես, վրեջ, դու քոներ ինարետի, մի խանրի։ Հրավ, տղերքը շրջապ հակպան մեջ է, ես կարող եմ օգնել։ Ասկատ ինչ խանր է, կապի վեջ։
ասում։ Ոչ էի նստել, ասես, անբանան ասում։ Դու հասկանում ես ինչ արես։ Շատ է լավ եմ արել։ Դա եղած մի բան չի։ Ասացի դրա կարիք չկա, դարա, մի հանգրի։ Բա, էդ չլինի վիրավորից։ Չես ամաչում, դու ինձ լավ գիտես։ Գիտեմ, դրա համար եմ հարցնում։ Դուշան դա, որ հասնեմ այնտեղ ինչա։ Հիմա ուշադիր ես ինչ եմ ասում, երևի հասկացար, ես հետախուզական մարդ էր, չգիտեմ ես դադարի ինչ կանր կաշի, բայց հիմա երի կսկսել, քո դիրքը շատ ապահով է ու առայություն ունես, ինչ որ արեց իր բավականը, կրոս բարձր պահեց իր ցավը տանեմ, դրերքը ճամքի դեն հիմա կհասնեն, մտածված գործի է, ուզուր, հասկացար։ Բավ գիտեմ, չես սիրում այդ մասին խոսել, բայց ինչ ես հիշում եղնիկ մեկ ջոկատի մասին, որ ես կողմերում ենք կրել։ Մի շրի մատ, չեմ գտել այդ հարցի պատասխանը, ինչի նրան ոչ թե ես։ Ամեն ինչ հասկացա։ Չէ, չհասկացա։
Հիմա ես ես կղեմ, իսկ դու էտտեղ նրանց նպատակը դու կատարեցիր, թե ուսկես ինձ անգախ։ Հիմա դու նրանց դու կատիցես, ասխանես եմ։ Thank you.
ադրբեջանական հակամարտությունների շփման գծի ողջ երկայնքում ընդանում են թեժ մարտեր, ինչպես հայտնում են Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության բանակի մամուլի ծառայությունից, Ղարաբաղյան ուժերը հակառակորդին պատճառելով զգալի կենդանի ուժի և զինտեխնիկայի կորուստներ, մարտակցի հյուսիսարևելյան և հարավարևելյան ուղղություններով նախաձեռնությունը վերցրել են իրենց ձեռքը։ Հայկական ստորաբաժանումները ռազմաճակատի որոշ հատվածներում լուրջ առաջխաղացում ունեն, ազատագրելով նրանոր դիրքեր և բնակցեր, հակառակորդի ագրեսիվ գործողությունները ճնշելու ուղղությամբ պաշտպանության բանակի առաջացում։